Բարև սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ ողջունելու ձեզ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակում այս ամիս արդեն երկրորդ անգամ։ Մեզ համար շատ կենսական և կարևոր առիթներով։ Այս տարի լրացան Կիլիկիայի ազդագրման 100-ամյակը, որը մենք նշեցինք Օգոստոսի 4-ին, և Սևրի պայմանագրի 100-ամյակը, որը մենք նշում ենք այսօր Օգոստոսի 10-ին։ 100 տարի մեր պետականության իրավական հիմքերը թողեցինք օտար պետությունների հայեցողությանը, բայց արդեն եկել է ժամը ինքնուրույն լուծելու մեր հարցերը։ Այս 100 տարին մեզ սովորեցրին, որ բնիկ ժողովուրդները իրենք են իրենց խնդիրների պատասխանատուն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը դա գիտակցում է և ապավինելով մեր հավաքական ոգուն և ուժին ստիպում է քաղաքակիրթ աշխարհին լսել մեր ձայնը և հաշվի նստել մեզ հետ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը հայտարարում է, այլևս մենք խնդրողի դերում չենք, ինչպես 65 թվականին, 1988 թվականին և այսօր ևս աշխարհը լսելու է հայության հավաքական ուժի ձայնը, հասկանալու է, որ մենք ենք մեր հայրենիքի իրավական տերը և պատրաստ ենք հանուն այդ հայրենիքի վերջնական ազատագրման պայքարելու մինչև վերջ։ Մեզ հետ են մեր նախնյաց ոգին և բոլոր այն հայերը, որոնք Թուրքիայի կողմից կազմակերպված մեծ եղեռնից հետո կամ աշխարհով մեկ սփռվեցին, կամ մնալով հայրենի բնորանում և դառնալով թեկուզև քրդախոս կամ թրքախոս և կամ կրոնափող, մեկ է նրանց երակներում հոսում է հայկական արյուն։ Ուրեմն ժամն է համախմբելու և տեր կանգնելու մեր բնորանին, հայկական լեռնաշխարհին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք մեր ծրագրում ունենք ևս մեկ ելույթ, Կարոլինը մեզ համար կընթերցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի ուղերձը, ուղված Սևրի պայմանագիրը ստորագրած 21 երկրների նախագահներին, ուրեմն ուղերձը ուղարկվել է ֆրանսերեն, արդեն Ֆրանսիայից տարածվել է, այսօր մենք Երևանից ենք ուղարկում Հայաստանում ամրագրված բոլոր դեսպաններին այդ 21 պետությունների, որից հետո մենք կմիանանք Փարիզին, որտեղ Սևրում մեր գործընկերները, Արևմտյան Հայաստանի նախագահը, ազգային ժողովի նախագահը, պատգամավորներ և հյուրեր նշելու են Սևրի պայմանագրի 100-ամյակը, այնուհետև Հայոց ցեղասպանության խաչքարի մոտ կլինի մի փոքր միտինգ, և մենք ուրեմն միասին այդ բոլորը կդիտենք և միասին կանցկացնենք այսօրվա այս օրը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհուրդ։ Բարոն նախագահ, Արևմտյան Հայաստանի հայ ժողովուրդի և ցեղասպանությունը վերաբերածներու անունեն կողջունենք ցեզ և կհայտնենք մեր խորին երախտագիտությունը 1920 թվականի օգոստոսի 10-ին ստորագրված Սևրի պայմանագրի 100-ամյակի կապակցությամբ։ 1920 թվականի առաջին համաշխարհային պատերազմի ավարտին ետք հաղթանակած դաշնագիցները Սևրի մեջ ստորագրեցին միջազգային խաղաղության պայմանագիր, որը 88-93 հոդվածները ի թիվս մնացածին, որոնք կվերապերվին Հայաստանին, բարդատիր օրինական ուժ ունին Թուրքիո համար։ Այն Թուրքիո մասնակիցը լալով պայմանագիրին մեկ անգամ ևս ճանաչած է Հայաստանի անկախությունը և հետաքային ամերիկամիացյալ նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնին թույլ տված է ստորագրել 1920 թվականի նոյեմբերի 22-ի իրավարար վճիրը, պաշտոնապես սահմանազատելով Թուրքիո և Արևմտյան Հայաստանի միջև սահմանը։ Այսօր գլերանը ավելի քան 21 պետություններու կողմ է ստորագրված բազմակողմ պայմանագիրի 100-ամյակը, որով վերացումը չի սահմանափակվիր որևէ սահմանված ժամկետով։ Հետևաբար Թուրքիան, որ 1923 թվականի Լոզանի պայմանագրի ուժի մեջ մտնել է ետք, 1924-ի օգոստոսի 6-ին Սույն պայմանագրի 16-րդ և 25-րդ հոդվածներուն համաձայն հրաժարվեցավ բոլոր այն տարածքներեն, որոնք չջանցվեցան որպես Թուրքիո ինքնիշխանություն, մասնավորապես և ներառյալ Արևմտյան Հայաստանը։ Այսօր Թուրքիան բռնակրավեր Արևմտյան Հայաստանի պատկանող տարածքները, այն Հայաստանի, որը 2016 թվականի հունիսի 24-ին վավերացուց Սևրի պայմանագիրը։ Մենք կսպասենք ձեր աշխույժ միջնորդության այս հարցին շուրջ և հուսով ենք ձեր երկիրը կկատարե իր հնարավորությունը, որպեսի Թուրքիան վերջտա հայկական տարածքներու գրավումը։ Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդի և մեր իշխանություններու անունեն մենք ևս մեկ անգամ խորին երախտագիտություն կհայտնենք ձեր պետության։ Հարկանքներով Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։